Ուղությունը հյուսիս արևելք մարզը Տավուշ հանդիպման վայրը Բերդի Նոեմբերյանի Իջևանի շրջանն էր։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի աշխատանքային առաջին այցն էր այս ուղությամբ։ Նոեմբերյացիների հետ հանդիպմանը վարչապետը լավ լուր հայտնեց, եթե նախկինում կային ապրանքներ, որոնք ներմուծելու դեպքում ստիպված էին մաքսազերծել, ապա այժմ ներմուծման թույլատրելի շեմը բարձրացել եմ։ Այն պաշտոնյաները, որ պաշտոնը օգտագործել են միայն իրենց ընտանիքների, անդամների, աղբերների, հորողբոր տղերքի և այլ միլիոնատեր դառնալու համար, նրանք Հայաստանի ժողովրդի առաջ կանգնելու իրավունք չունեն։ Այսօր ժողովուրդը և իշխանությունը միասնական է, այսօր ժողովուրդը և կառավարությունը միասնական է, սա ինչ է նշանակում, որ Հայաստանի Հանրապետությունը գտել է իր ապակայի բանաձևը, որովհետև այսօր իշխանությունը դուք եք, կառավարությունը ընդամենը ձեզ ծառայա, և չկասկացեք, որ կառավարությունը ամնաթոթ ծառայելու է ձեզ։ Հաղպացած, շփացած, թալանող, կներեք բարիս համար հաբրգած պաշտոնյաների ժամանակները անցելա։ Հայրենի քաղաքում Իջևանում Նիկոլ Փաշինյանը խոսեց կոռուպցիայի գործազրկության և ընտրությունների մասին։ Ընտրություններին ընդառաջ Նիկոլ Փաշինյանը ևս մեկ անգամ խոսեց ընտրակեղծիքի ու դրա հետևանքների մասին։ Վարչապետը վստահեցնում է, Հայաստանում բոլոր ընտրակաշարք բաժանողները բռնվելու են և դատվելու։ Ով որ ընտրակաշարքով ձայն է տալիս, նա քանդում է իր երեխայի ապագան։ Բայց տեսեք, խնդիրը, Հայաստանում բոլոր ընտրակաշարք տվողները բռնվելու են և դատվելու են։ Վարչապետը իջևանցիներին ևս մեկ անգամ հիշեցրեց, որ հեղափոխությունը բոլորի պայքարի արդյունքն է։ Երկօրյա այցի շրջանակում համակարգացիների հետ հանդիպումն ամենաէմոցիոնալն էր։ Աղքատության քաջալերման քաղաքականությունը նույնպես պետք է արմատախիլ անել Հայաստանի Հանրապետությունից, և պետք է քաջալերել աշխատանքը, հնարավորություն ստեղծել, որ մարդիկ իրենց աշխատանքով փոխեն իրականությունը։ Հարկավոր է ճեղքել այդ հուսահատությունը։ Ես ուզում եմ շատ պարզ օրինակ բերել։ Այ հետաքրքիր է, որ 3 տարեկան բալիկը այդ խոսքերի վրա ծափ տվեց։ Ապրես Մրունյան, սպասի գամ քեզ մի հատ պաչ եմ։ Դիլիջանի ճանապարհին Հաղարծին գյուղում վարչապետը խոսեց ներդրումային ծրագրերից ու հայտարարեց, որ անտառ չկտրելը ավելի մեծ շահույթ կբերի ժողովրդին, քան կտրելը։ Գյուղի համար բացվում է նոր 140 000 դոլարանոց մի ծրագիր։ Այդ ծրագիրը ծրագրի շրջանակներում կֆինանսավորվեն Հաղարծին գյուղի այն բնակիչները, ովքեր կներկայացնեն նորովի ապրելու իրենց կյանքը կազմակերպելու ծրագիր, ովքեր կորոշեն, որ որոշում են իրենց տնտեսության, իրենց կյանքում առանց բնությանը վնաս պատճառելու նոր գործունեություն ստեղծել, չգիտեմ, չրանոց բացել, անասնապահությամբ զբաղվել, ընդլայնել անասնապահության շրջանակը, և ուզում եմ շեշտել, դա լինելու է ոչ թե վարկ, դա լինելու է գրանտ, այսինքն նվեր, որ մարդիկ գործունեության նոր էջ բացեն, 2000-3000 դոլար բոլոր են հաղարծինցիները, ովքեր նոր ծրագիր կներկայացնեն մարզպետարան բնապահպանության նախարարության հետ, նոր կյանքը կառուցելու համար, և ձեզ բոլորիդ կոչ եմ անում անջատել ուրալ պիլի բաները, այդ ինչա, դրուժբաները անջատել և միացնել միտքը, անջատում ենք դրուժբաները և միացնում ենք միտքը, միացնում ենք սերը, միացնում ենք ստեղծագործությունը։ Տավուշցիները հանդիպմանը եկել էին ակնկալիքներով ու նպատակներով, նրանք հույս ունեն, որ բոլոր խնդիրները կլուծի հենց Նիկոլ Փաշինյանի գլխավորած կառավարությունը։ Ես ուղղակի հավատում եմ, իսկ դու գիտեք, որ հավատը ինչ զգացողություն է կամ ինչ հասկացություն է մարդու մոտ, եթե սկսում ես հավատալ, ապա կարծես ամեն ինչ հարթուսահուն է դառնում, ես ուղղակի պաշտում եմ իրան,
ինքս ես, ես պաշտում եմ, տեսեք, ներսս էլ ապշրակաղվում, գարաշկա։ Աշխատատեղ էր լինեն, որ բոլորն էլ կարողանան աշխատեն, երևի ամենակարևորը էդ։ Ունենք օրինակ ուսանողություն մեծ քանակով ավարտում են եւ այդպես աշխատատեղեր չկա, աշխատելու տեղեր չկա։ Կոռուպցիան որ վերացվի, ժողովուրդը իմանան, որ բոլորն էլ հավասար օրենքի դեմ է հավասար են։ Ուղղակի խնդրում եմ համագյուղացի Կարեն Ղազարյանի հարցով զբաղվեն, քանի որ պատանդ է հիմա Բաքվի Բերդում, հնարավորինս արագ ազատ արձակեն մեր երիտասարդին։ Ես ինքս ինձ ծառայող եմ պայմանագրային, կուզեմ, որ աշխատավարձները բարձրացնեն, ասենք, զինծառայողների աշխատավարձները, լավ ապրեն, ասենք, որպեսզի կարիքներ չունենան, հնարավորինս, ասենք, ինչքան հնարավոր է, ամեն ինչ բարելավվի։ Երիտասարդ ընտանիքների բնակարանային ապահովումը շատ կարևոր հարց է այսօր։ Չգիտեմ, երևի բարձր աշխատավարձ չկա, որ մարդիկ կարողանան թեկուզ բնակարան հիպոթեքով ձեռք բերեն։ Վարչապետը երկօրյա այց ընթացքում տեղեկացավ Տավուշցիների խնդրի մասին, առաջարկեց լուծումներ, լուսանկարվեց և խոստացավ կրկին վերադառնալ հայրենի Տավուշ։